Հայաստանից հիմնականում մետաղ, տեքստիլ եւ ըմպելիք Լեհաստանից բազմազան ապրանքներ։ Ապրանքան շրջանառությունը, սակայն, տարիներ շարունակ ոչ թե ավելանում, այլ պակասում է։ Հայաստանը եւս պետք է արտահանումը բազմազան դարձնի։ Մեր տվյալներով Հայաստանից Լեհաստանը արտահանվել 5,600,000, Լեհաստանից Հայաստան 22 միլիոն դոլարի ապրանք։ Սա չնչին թիվ է։ Ինչպես անել, որ հայ եւ լեհ գործարարներն ավելի հաճախ հանդիպեն ու գործակցությունն ավելի ընդլայնվի, նախ եւ առաջ անհրաժեշտ է հանդիպումներ կազմակերպել ոչ թե պաշտոնյաների, այլ հենց գործարարների միջև։ Լեհաստանը սեփական փորձով է համոզվել, ասում է, դեսպանատան քաղաքական ու տնտեսական հարցերով պատասխանատուն։ Բացի դա, Հայաստանի նոր իրողություններն ու բարեփոխումները եւս կարող են նպաստել բիզնեսի զարգացմանը։ Կարծում եմ, քաղաքական փոփոխություններից հետո մեծ հնարավորություններ կլինեն ավելացնելու առևտրաշրջանառությունը։ Հատկապես զարգացման մեծ հնարավորություններ ունի փոքր եւ միջին բիզնեսը, ասում է դեսպանը։ Հայաստանում ըստ լեհ դիվանագետների գայթակղիչ ոլորտներ են ագրոմշակութային, ձմեռային ու լեռնային ቱրիզմի ուղղությունները։ Վահե Կոստանդյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։